ԿԱՌԼՍՆ աշխարհահռչակ դատապարտում է Հայաստանի կառավարության նախադեմ ոտնձգությունը համաշխարհային քրիստոնեության բարոս հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Խնդրեմ, սա այլևս այս խայտառակության մասին, այս ամոթի մասին միջազգային հանրությունն է խոսում։ Այս մասով ձեր գնահատականը տեսնում ենք, բայց ինքը շարունակում է կեղծ սրբապիղծ արարողակարգեր իրականացնել, ծիսակարգեր իրականացնել, աղանդավարական ինչ-որ շարժման է այս ամենը վերածվում, համեցեք։ Բարոյ, ձեզ շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ուզում եմ մեր հանրությանը ներկայացնեմ մի կարևոր փաստ, հենց օբյեկտիվ կարծիք։ Շատ շրջանակներ խանդով են վերաբերվում Նարեկ Կարապետյանի հարցազրույցին, որը վերցրել էր Տակեր Կառլսոնը։ Կառլսոնը ունի բազմա միլիոնանոց ուրեմն լսարան եւ այդ լսարանում Հայաստանի մասին խոսելը Հայաստանի Հանրապետության շահերից է բխում միանշանակ, դա մեկ։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանը տենց իր արշինով է չափում ու այդ ԿՊԱ մերձ շրջանակները, որ բոլոր ամեն ինչի համար բարև տալու համար, սեղան նստելու համար, քանի որ իրանք որևէ բան կյանքում չեն արել, որ դրան արժանանան, անում են գումարով կամ հող հանձնելով կամ ինչ-որ բան տալով, իրանք սովոր են այդ տրամաբանությանը, որը անպայման չի, որ կիսվի այլ քաղաքական գործիչների մասով, հա, այսինքն անպայման չի դա պրոյեկտել այլ քաղաքական գործիչների վրա, որ դրանք պետքա փող տան, որ ինչ որ գործընթաց լինի, հա, սա այս մասով։ Եվ շարունակությունը հետևյալն է, Տակեր Կառլսոնը արեց երկու կարևոր ուրեմն արձանագրում, նախ նա ասաց, որ Հայաստանի իշխանությունները փաստորեն հակաքրիստոնեական արշավ են իրականացնում ըստ նրա դիտարկման, եւ նա ասաց, որ 44 օրյա պատերազմին փաստորեն Իսրայելի մասնակցություն եղել է աննախադեպ աջակցության առումով Ադրբեջանին եւ Կառլսոնը հարց էր տալիս ամերիկայի քաղաքացիներին, ամերիկացի ուրեմն հարկ վճարողներին արցանելով, թե արդյոք Ամերիկայի հարկ վճարողը ուզում է, որ իր վճարած հարկի արդյունքում ձևավորված բյուջեից տրամադրվի Իսրայելին այն գումարները, որը Իսրայելը տրամադրի Ադրբեջանին, որը հարձակում իրականացնեն Հայաստանի Հանրապետության Արցախի խաչքարներ ջարդեն, եկեղեցիներ պղծեն եւ հակաքրիստոնեական արշավ իրականացնեն։ Քրիստոնյա ամերիկացիներին է այս հարցը տրվում Տակեր Կառլսոնի կողմից, ասելով, որ քրիստոնյա ամերիկացի դու գիտես, որ քո գումարներով հարձակվում են քո եղբայր քրիստոնյաների վրա, քո գումարներով հարձակվում են քո եկեղեցիների վրա, չէ՞ որ կապ չունի ինչ ուղղություն է քրիստոնեության մեջ, քրիստոնեությունը մնում է քրիստոնեություն, եւ Նիկոլ Փաշինյանը համալրել է այս հակաքրիստոնեական արշավի ճակատը, որը միանշանակ ձախողվելու է եւ չի կարող հաջողություն ունենալ, որովհետեւ Աստծո դեմ հնարավոր չի գործել եւ պատմության ընթացքում մենք տեսել ենք կայսրությունների փլուզված արդեն պատմության այս հատվածում, որ մենք նայում ենք տարբեր հեթանոս արքաների եւ այլն, ովքեր փորձել են պայքարել Աստծո դեմ, Բաբելոնի աշտարակներ ստեղծել եւ այլն, բայց հնարավոր չի։ Նույն ձև այդ ձախողակների մեջ այդ ձախողակների շարքը համալրելու է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը ձախողակա ոչ միայն այս հատվածով, այլ նաեւ ձախողակա եւ բանակցությունների եւ ուրեմն սպառազինություն ձեռք բերելու եւ կառավարման եւ դիվանագիտության բոլոր ուղղություններով այդ ձախողումները Փաշինյանի եւ ԿՊ-ի մոտ։ Հիմա այս ձախողումների շարքը համալրում են այս նոր պարտավորական քաղաքականությանը միտված քայլերը, որը Նիկոլ Փաշինյանը կոչում է խաղաղություն։ Այդ խաղաղությունը իրականում գոյություն չունի։ Խաղաղությունը ապահովում էր Հայաստանում 3 նախկին նախագահների կողմից։ Առաջին նախագահի, երկրորդ նախագահի եւ երրորդ նախագահի պաշտոնավարման ժամանակահատվածում, այո, մենք ունեցել ենք խաղաղություն, որը պարտադրված էր Ադրբեջանին։ Այդ խաղաղությունը նախագահները պարտադրում էին Ադրբեջանին, ունենալով հզոր բանակ, ունենալով սպառազինություն, միլիարդավոր դոլարների զենք, ունենալով դիվանագիտական հարաբերություններ ճկուն, ճիշտ, հայակենտրոն, հայանպաստ հարաբերություններ տարբեր երկրների եւ մեր միջազգային գործընկերները այդ հարաբերությունները չէին կարողանում օգտագործել ի վնաս Հայաստանի Հանրապետության, որովհետև Հայաստանի իշխանությունները իրականացնում էին հայանպաստ գործողություններ։ Բայց Նիկոլ Փաշինյանը ստեղծոն ամբողջ գիշեր չէր քնել, նայել էր Սերժ Սարգսյանի ոդկասթը եւ
Իդրամ հոպը չի աշխատել։ Թիմով հարձակվել էին իր նախագահի վրա, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Նիկոլի եւ Նիկոլա Մերտ շրջանակի մոտ ցուկ ցվանք, հա։ Ձեզ չընդհատեմ, Արոն Սիմոնյանի գրառումները վստահ եմ, այո։ այդ հայտարարությունը ցինիկ հավաստը։ Այո։ Դու ես, խնդրեմ։ Մենք հետևել ենք ԿՊԱ-ական շրջանակի վայրահաչոցներին եւ ես որ նայում էի գիշերը նախագահ Սարգսյանի դիտումները, վստահաբար ասում եմ, որ այդ դիտումների մեջ տասնյակ հազարավոր on-line հետևորդների մեջ կա նաեւ մարդ, ով դեղերը դրած սեղանին դեղերով է խմում եւ այդ մարդը վստահաբար Նիկոլ Փաշինյանն էր, ով առավոտը անկանոն շարժումներ էր իրականացնում իր սոցիալական հարթակներում ասելով ինչ որ բաներ, որոնք իրականության հետ կապ չունեն։ Հիմա իրականության մասով, հա, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին մենք ունեցել ենք բանակ, որը պահել է Արցախը, իսկ Նիկոլ Փաշինյանը այդ Արցախը հանձնել է։ Մենք ունեցել ենք սպառազինություն, որը բերվել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կողմից, եւ սա ժամանակագրական տվյալներ են։ Նիկոլ Փաշինյանի կողմից այդ սպառազինությունը միլիարդավոր դոլարների հանձնվել է Ադրբեջանին։ Մենք ունեցել ենք ազատագրված Շուշի, որը ազատագրվել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ստորագրությամբ եւ կոչվել է Հարսանիք լեռներում, Նիկոլ Փաշինյանը հանձնել է Շուշին, ասելով, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից 200 քառակուսի կիլոմետր մինչև այսօր օկուպացված է Նիկոլ Փաշինյանի ընկեր Իլհամ Ալիևի կողմից, հա, որ կիրթ եւ կառուցողական բարեկամ Իլհամ Ալիևի կողմից եւ համեմատվելը նախորդ իշխանության հետ ուղղակի ծիծաղելի է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը հանձնել է, ծախել է, տվել է ամեն գնով իշխանությունը պահելու շնորհիվ ամեն ինչ հանձնել է, որպեսզի մնա իշխանության այն դեպքում, երբ մենք ունեցել ենք հաղթանակներ, մենք ունեցել ենք դիվանագիտական աճ, մենք ունեցել ենք սպառազինություն, մենք ունեցել ենք բանակ, որը տարածաշրջանում գործուն է եղել եւ այս բանակն է, որ պահել է մեզ տասնյակ տարիներ հարցակումներից պաշտպանել է։ Նիկոլ Փաշինյանը կազմաքանդել է, լուծարել է այն բանակը, որը որ մենք ճանաչել ենք, որը որ մենք իմացել ենք ժամանակին, եւ թողել է այդ բանակի կորպուսը ուղակի, հա, կարկասը, որը ուղակի այսօր ինքը ներկայացնում է որպես մեծ ձեռքբերում, որը բացարձակապես ձեռքբերում չի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին հիմա կոչ եմ անում ներկայացրու այն նամակը, որի մասին որ դու ասում ես, որ կներկայացնեմ Սերժ Սարգսյանի նամակը, մենք որևէ բան չենք բանակցել, որը ի օգուտ Հայաստանի Հանրապետության չի։ Դե տղայեք, ցույց տվեք եւ մեր նամակը եւ այն բանակցությունները, որը որ դուք ունեցել եք, այն թուղթը, որը որ տվել են Նիկոլ Փաշինյանը 2019 թվականին, որի մասին խոսեց երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, այն փաթեթը, որով Արցախը մնալու էր հայկական, այն փաթեթը, որով Արցախը չէր հանձնվելու, ուղղակի Նիկոլ Փաշինյանին դա ձեռնտու չէր, որ նա պահեր Արցախը, կռվեր Արցախի համար։ Իսկ Ալեն Սիմոնյանի համար լավ, ես վիդեո եմ հրապարակել եւ տասնյակ են այդ վիդեոները, որտեղ իր մասին տասնյակ հազարավոր մարդիկ ամենավերջի բառերը ասում են եւ ամոթ է ապրել այն իրականության մեջ, որի մեջ ապրում է Ալեն Սիմոնյանը։ Ամոթ է դուրս գալ փողոց 100 ախրանիկով, որ հարևանները չթքեն երեսիդ, քֆուր չտան։ Ալեն Սիմոնյանը այսօր պաշտոնի Անժելա Թովմասյանի գլխավորությամբ սաղ լրագրողներին ազգային գործ սաղին դատի ա տվել։ Սա ով ում գիտեք, Ալեն Սիմոնյանը ամենաշատ դատի տված մարդը, որ իրան քֆուր են տվել, հասկա այդ Ալեն Սիմոնյանը։ Նկարագիրն է մարդու, թե ինքը խի է, ինքը վերջի անգամ էլ գրել էր Սամսոնյան Նարեկի ու Սաղաթելյան Վազգենի մասին, որ ես ձեզ եմ դատի տալու։ Հասկանում եք, էս է իրականությունը եւ համեմատվել Նիկոլ Փաշինյանի իշխանությանը նախորդ իշխանությունների հետ, ուղղակի ոնց որ համեմատես, ասենք ավտոմատ Կալաշնիկովը եւ Ռագատկեն, հա, այդ երկու համեմատությունը շատ օրինաչափ է եւ շատ նման է։ Հիմա տեսեք, ինչ մենք ստեղծել ենք, ինչ կառուցել ենք, Նիկոլ Փաշինյանը հանձնել է, քանդել է եւ հիմա խաղաղության քողի տակ տենց ասում է, այն նախկինները կռիվ էին, պատերազմ էին անում։ Իսկ ես տեսեք ոչ ոք չեմ, խի պետք է Նիկոլ Փաշինյանի հետ պատերազմ անեն։ Այդ մարդիկ, եթե իրան ասում են, «Էս ինչ բանը պետք է տաս», խելոք սուսփուս տանում տալիս է։ Եթե ասում ես ինչ բանը պետք է անես, խելոք սուսփուս ասում է ժողովուրդ ջան, պետք է եկեղեցին քանդեմ, հարկ եկեք մի հատ sense նայենք ինքը ինչ ա արել էլի։
Ուրեմն Ղարաբաղը տվեց, եկեք նայենք, էլի, նայեք, նախկինները Ղարաբաղը պահում էին, Նիկոլը Ղարաբաղը տվեց։ Նախկինները Հայաստանի տարածքը պահում էին, Սև լիճ եւ հիմա որ ասեմ Սևանն էլ է տալու բան, դուք ասեք, բայց լավ, Սևանը էդի Հայաստանի մաս է, Սև լիճն էլ էր Հայաստանի մաս, Նիկոլը տվեց։ Հիմա այդ արևմտյան Ադրբեջան, բանը ծախ թեզերի մեջ Նիկոլ Փաշինյանը իր ներգրավվածությունն է ապահովում։ Ինչ առումով, կազմակերպչական առումով, այդ մարդը կազմակերպում, ասում ադրբեջանցիները կարան գան Հայաստան, հանգիստ անարգել, իրանց համար ապրեն, ու ես ինչա պետք է անձնեմ, կտամ, իրանք այս ԿՊԱ-ականներից մի շաբաթ լսում եմ այս պատգամավորները, իրանք անունները ճանաչելի չեն, օրինակ որ ձեզ ասեմ, չեք ճանաչում, որտեվ չգիտենք իրանք ովքեր են вообще, տենց երբեմն նայում ենք ու ինչ որ նոր մարդիկ ենք տեսնում ու տեսնում ենք, որ փաստորեն նա պատգամավոր է։ Իրանք ասում են մենք որևէ կերպ չենք պայքարելու հողերի համար, մենք որևէ կերպ չենք կռվելու հողի համար, մենք մեր ինքնիշխան տարածքը, չգիտես ինչը եւ այլն։ Այսինքն դուք ասում եք, որ պետք է այս ընթացքում անեք դեմարկացիա, դելիմիտացիա, որը չեք արել։ Այսինքն ըստ ձեր տրամաբանության Հայաստանի դուք դրել եք մեր տարածքը հարցականի տակ։ Մեր ինքնիշխան տարածքը Նիկոլ Փաշինյանը դրել է հարցականի տակ եւ այդ հարցականի գրում ջնջումը անում է Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իրանք են որոշում, որ տարածքն է հայկական, որ տարածքն է թուրքական եւ Իլհամ Ալիևը օրեր առաջ ասում էր, որ մենք պետք է վերադառնանք մեր պատմական հայրենիք, ադրբեջանցիները ոչ թե զենքերով, այլ մեքենաներով են գնալու Հայաստան։ Այսինքն ինչ է ուզում ասում, ներսից մարդ կա։ Մեր ներսից մարդ ունենք, մեզ պետք չի կռվել այդ տարածքների համար, մեզ ներսից այդ տարածքները Նիկոլ Փաշինյանը պատրաստ է տա։ Ինչի համար պետք է մենք դրա համար կռվենք, հասկանում եք, ու այս տրամաբանության մեջ մատ եկեք նայենք։ Արցախը տվել է, սպառազինությունները հանձնել է մեր սաղ ստրատեգիկ գործընկերների հետ, իդեմս Ռուսաստանի Դաշնության, մեր ռազմավարական դաշնակցի հետ իր հարաբերությունները ուղղակի զրոացրել է։ Դիվանագիտական փոխհրաձգությունը եկավ բերեց նրան, որ մենք ունեցանք անկում, ահավոր անկում միջպետական հարաբերությունների, որը մենք ունեցել ենք հակառակը միշտ էլի, ունեցել ենք բարձր միշտ հարաբերություններ մեր եղբայրական Ռուսաստանի Դաշնության հետ։ Հիմա այս դրամա, նայեք, հարձակումները եկեղեցու մասին, սա կարևոր է նշել, որ Նիկոլ Փաշինյանը իրականացնում է հակաեկեղեցական արշավ։ Հակաեկեղեցական արշավը փորձում է իրականացնել ինչ-որ քահանաների, կարգալույծ եղած քահանաների ձեռքով։ Նիկոլ Փաշինյանը անում է հակասահմանադրական գործունեություն եւ ինքը եւ այն պետական այրերը, որոնք խախտում են սահմանադրությունը, պետք է օրենքի առաջ պատասխանատվության ենթարկվեն, ես պատասխանատվություն են կրելու սահմանադրության համաձայն, որովհետև ըստ մեր սահմանադրության պետությունը եւ եկեղեցին անջատ են աշխատում եւ պետությունը իրավունք չունի իշխանությունը ներգրավված լինի եկեղեցու կառավարման գործընթացի մեջ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը անում է ճիշտ հակառակը, հա։ Եկեք նայենք, թե մեր կառավարման տարիներին ինչքան եկեղեցի ենք մենք սարքել, ինչքան տարբեր աշխարհի տարբեր մասերում եւ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին ինչքան եկեղեցիներ են հանձնվել, խաչքարեր, սրբավայրեր են հանձնվել Նիկոլ Փաշինյանի կողմից։ Սա շատ կարևոր տարբերություն է։ Սերժ Սարգսյանը եկեղեցի սարքող, եկեղեցի ազատագրող, սրբավայր ազատագրող նախագահ է, Նիկոլ Փաշինյանը սրբավայր տվող, հանձնող, եկեղեցիներ հանձնող վարչապետ է։ Եկեղեցու դեմ կռիվանող, քրիստոնեության դեմ կռիվանող, հակաեկեղեցական արշավ գլխավորող առաջնորդ է, որը առաջնորդում է նաև պարտությունների տրամաբանությունը առհասարակ, որովհետև Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին հայ ժողովուրդը պարտության է մատնվում անդադար եւ այս պարտությունների շղթան հնարավոր է կասեցնել միայն Նիկոլ Փաշինյանի իշխանության հեռացումից հետո, որովհետև Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ հավասար է պարտության սիմվոլի։ Նիկոլ Փաշինյանը պարտության մարմնավորումն է, Նիկոլ Փաշինյանը չի կարող խաղաղություն բերել, որովհետև խաղաղության չեն գնում թույլերի, կզածների հետ։ Խաղաղության գնում են ուժեղների, ամուրների, պինդ,
հզոր կամք ունեցող առաջնորդների հետ, ովքեր սիրում են իրենց երկիրը եւ պատրաստ են կռվել այդ երկրի համար, ոնց որ ասում էր Սերժ Սարգսյանը, եթե բանակցում ենք, կրակում ենք, երկուսին էլ մենք պատրաստ ենք։ Եվ մեր նախորդ 3 նախագահների ժամանակահատվածում մենք ունեցել ենք հզոր բանակ, ունեցել ենք լավ ճիշտ ձևավորված դիվանագիտություն, որը բերել է հաղթանակի եւ քարորյա պատերազմում եւ առաջի Ղարաբաղյան հերոսամարտում հայը հաղթել է եւ պարզ բաց ճակատով ամբողջ աշխարհում մենք ման ենք եկել։ Այսօրա որ Ռուսաստանում, ԱՄՆ-ում թե Ֆրանսիայում հայը գլուխը կախա մանգալի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի պես վարչապետ ունի, ով բան ու գործը թողում է, փոխանակ գնա մեր հողերը ազատագրի հետ բերի, գնում է նոր եկեղեցիներ է զավթում այդ ինչ որ կարգալույց եղած տերտերների հետ։ Այս է իրականությունը եւ նաեւ հոգեվորականների մասին խոսելուց ես ինձ որպես երիտասարդ իրավունք կվերապահեմ խոսել մի թեմայից, որի մասին որ մեր սրբազանները չեն իրանց թույլ տալի խոսալ, որովհետեւ իրանց վեհ են պահում եւ թույլ չեն տալիս ասել այն իրականությունը, որը որ կա իրանց առողջական վիճակի մասին։ Մենք այսօր ունենք կալանավորված քաղաքական բանտարկյալներ, քաղաքական հետապնդման ենթարկվող շինց ու քրեական գործերի շրջանակներում կալանավորված եւ բանտարկված եկեղեցականներ, սրբազաններ եւ ես ուզում եմ կարեւոր մի քանի արձանագրում անենք։ Մենք ունենք այսօր բանտերում ապօրինի պահվող 3 սրբազան, որոնց ապօրինի պահում են բանտերում քաղաքական հետապնդման շրջանակներում։ Բագրատ, Միքայել եւ Մկրտիչ սրբազաններն են եւ այլ հոգեվորականներ։ Ուրեմն Բագրատ սրբազանը ունի շաքարախտ, շաքարային դիաբետ։ Միքայել սրբազանը տառապում է քաղցկեղով։ Եվ այս մասին նրանք չեն խոսում, չեն բարձրաձայնում այս խնդիրները, որպեսզի չթվա թուլություն, որպեսզի իրենք պահեն իրենց MV ձևով, որ պահում են իրանք։ Բայց ես ուզում եմ արձանագրենք մենք որպես հանրություն, որպես քաղաքական, հասարակական գործիչներ, որպես քաղաքացիական հանրություն առհասարակ, որ այսօր բացի նրանից, որ պահվում են մարդիկ, ովքեր ներկայացնում են հայ առաքելական Սուրբ եկեղեցին, նաև պահվում են մարդիկ, ովքեր ում կալանքը անհամապատասխան է իրենց առողջական վիճակի հետ։ Եվ սա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, սա Նիկոլ Փաշինյանի մահաբեր կառավարությունը, ով սպանեց 4000 եւ ավել երիտասարդների 44-օրյա պատերազմի ժամանակ, ով սպանեց Մանվել Գրիգորյանին, ով սպանեց տարբեր այլ մարդկանց եւ փորձում է այսօր մահվան դուռը հասցնել հայ առաքելական Սուրբ եկեղեցու մեր սրբազաններին, ովքեր քաղաքական բանտարկյալներ են։ Քաղաքական բանտարկյալների ճակատը համալրել է նաև Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանը։ Դավիթ Համբարձումյանը քաղաքական բանտարկյալ է եւ բանտարկվել է միայն անպատճառով, որ համաձայնվել է պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Դավիթ Համբարձումյանը քրիստոնյա հայ է, Դավիթ Համբարձումյանը այն մարդն է, ով առաջինը իրականացրեց երթ դեպի Մայր Աթոռ ի աջակցություն Սամվել Կարապետյանի եւ ի աջակցություն հայ առաքելական Սուրբ եկեղեցու եւ այս ամենը Դավիթ Համբարձումյանին չներվեց Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից, ուզուրպատորների ուրեմն այդ իշխանության կողմից, որոնք ուզուրպացրել են նաև դատա իրավական համակարգը եւ մահակ են սարքել անդիմադիր քաղաքական գործիչների համար, ով ում խոսքի համար իրանց Նիկոլ Փաշինյանը ում խոսքը ձեռ չի տալի, այդ խոսքի համար էլ նրան բանտարկում են։ Նոր հիշեցին, որ Դավիթ Համբարձումյանի վրա 7 տարի առաջվա քրեական գործ կա շինցու, որովհետև Դավիթը պայքարում էր հանրապետականների հետ միասին եկեղեցու համար, Հայաստանի համար, հայկական Արցախի համար եւ Նիկոլ Փաշինյանի համար այս ամեն ինչը անընդունելի են, այնպես անընդունելի, ոնց որ սատանայի համար խաչը, բայց պատմությունը ցույց է տալիս եւ քրիստոնեական հավատքը, որ խաչը միշտ հաղթում է սատանային եւ սատանան պարտված է մեր Աստծուն եւ մենք որպես առաջի քրիստոնյա ազգ հաղթելու ենք բոլոր չարիքները, բոլոր դժվարությունները հաղթահարելու ենք եւ ձևավորելու ենք
հայկական ապագա, այն ապագան, որտեղ հայ երիտասարդը, հայ եկեղեցականը, հայ բժիշկը, հայ գործարարը ազատության մեջ են եւ իրենց զգում են իրենց տան մեջ։ Այն ապագան, որտեղ Արցախցին լինելու է իր տան մեջ, ոչ թե որպես ասպանդական կամ փախստական իշխանության կողմից այդպես մատուցվող, այլ լինելու է իր տան մեջ եւ Հայաստանում եւ վստահ եմ նաեւ Արցախում, որովհետև Արցախի էջը մեր համար փակ չի եւ դա չի նշանակում պատերազմ, դա նշանակում է խաղաղություն։ Հայաստանի իշխանությունները պետք է լինեն մարդիկ, ովքեր կարողացել են տարիներ շարունակ ձևավորել խաղաղություն, ովքեր կարողացել են տարիներ շարունակ ձևավորել այն ընթացքը, որը թույլ է տվել մեզ լինել անկախ։ Անկախ կարող ես լինել միայն ուժեղ, կայուն, բանակ ունենալով։ Դա է մեր տարածաշրջանի միակ գոյության, միակ հնարավորությունը, որովհետև շրջապատված ենք հարևաններով, որոնք ուզում են հայի չգոյությունը, որոնք ուզում են քրիստոնեության չգոյությունը, որոնք ուզում են հայառակելական Սուրբ եկեղեցու չգոյությունը։ Եվ սրա դեմ է պետք պայքարել մեզ, հայ երիտասարդներից, ովքեր պետքա լինեն ջահը, վառ պահողը, պայքարի քրիստոնեության եւ հայկական արժեքների, մեր ազգային արժեքների ջահը պահողը պետքա լինեն հայ երիտասարդները։ Այն երիտասարդները, որոնք վաղը կերտելու են մեր ապագան, հայկական ապագան, որտեղ հայը սիրում է հային եւ չկա բևեռացված հասարակություն, չկան սևեր սպիտակներ եւ քաղաքական դաշտի բոլոր դերակատարները ապրում են իրար հետ հաշտ եւ համերաշխ թիրախավորելով իրար, այլ առողջ քննադատության շրջանակներում իրականությունը հենց դա է, պետք է լինի առողջ քննադատություն, առողջ քաղաքական դաշտ, որը կարող է ձևավորվել միայն Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռանալուց հետո։ Այսքանը հարգելի ընկերներ, լավ մնացեք, կհանդիպենք։